Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Չակ Հեյգլը ասել է, որ մահմեդական պետություն անվամբ զինված խմբավորումը չափազանց մեծ և անմիջական սպառնալիք է։ Մահմեդական խմբավորումը լավ պատրաստված, վարժված և ֆինանսավորվող խմբավորում է։ Նրանք ավելին են, քան պարզապես ահաբեկչական կառույց։ Նրանք կարողացել են միավորել գաղափարախոսությունը, ռազմավարական և մարտավարական հմտությունը։ Նրանք ունեն չափազանց լավ ֆինանսական աջակցություն, այնպիսին, ինչպիսին մենք երբևէ չենք տեսել։ Նրանցից ամեն բան սպասելի է, միակ ելքն է լինել սարդ, կոշտ ու պատրաստ, ասել է նախարարը։ Վաշինգտոնում 3 տեղի ունեցած ասուլիսին մասնակցել է նաև ԱՄՆ-ի զինված ուժերի Միացյալ Շտաբերի պետ գեներալ Մարտին Դեմփսին, ով ասել է, թե իսլամական պետության զինյալներին կարելի է զսպել, սակայն նրանց ոչնչացնել ու հարցը մեկընդմիշտ վերջնական լուծել չի ստացվի առանց Սիրիայում գործողություններ անցկացնելու։ Դեմփսին առաջարկել է վերլուծել այդ կազմավորման հայեցակարգը։ That their long-term vision is the Islamic State. Նրանց լրիվ անունն է Իրաքի եւ Ալ-Շամի իսլամական պետություն։ Ալ-Շամը ընդգրկում է Լիբանանը, Իսրայելը, Հորդանանը, Իրաքը, Սիրիան եւ Քուվեյթը։ Դե պատկերացրեք, եթե նրանք հասնեն իրենց նպատակին, դա արմատապես կփոխի մերձավոր արևելքի պատկերը, կդառնա սպառնալիք բոլորիս համար, ասել է գեներալ Դեմփսին։ Գեներալը չի ասել, թե Միացյալ Նահանգները կդիմի Սիրիայի օտային գործողությունների, սակայն նախարար Հեյգլը նշել է, որ ցանկացած տարբերակ ուժի մեջ է։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը 3 քրեական գործ է հարուցել ամերիկացի լրագրող Ջեյմս Ֆոլիի գլխատման փաստով։ Պաշտպանության նախարար Հեյգլի փոխանցմամբ Ֆոլիի սպանությունը ապացուցում է, որ իսլամական պետություն կազմավորումը անմիջականորեն սպառնում է Միացյալ Նահանգներին Իրաքում կամ որևէ այլ երկրում։ Հեյգլը ափսոսանք է հայտնել այն կապակցությամբ, որ ամերիկյան հատուկ ջոկատը փորձել է ազատել պատանդներին, սակայն հաջողության չի հասել։ Նա հավաստիացրել է, որ այդ փորձերը, ինչպես նաև ահաբեկիչների նկատմամբ կոշտ գործողությունները կշարունակվեն։ Իսլամական պետություն կառույցը սպառնացել է սպանել ամերիկացի երկրորդ պատանդին, լրագրող Սթիվեն Ջոել Սոթլոֆին, այն դեպքում, եթե ամերիկացիները չդադարեցնեն Իրաքում կազմավորման հենակետերի ռմբահարումները։ 100,000-ավոր խաղաղ բնակիչներ Իրաքում լքել են իրենց տները, փորձելով փրկվել մահմեդական պետության կառույցի և Իրաքի Սունի մահմեդականների զինյալներից։